Մենք նման ենք մեր վերջին մի քանի 100 տարվա պատմությունը, հա, մի անգամ էլ ասացի, որ պետքա նայենք, լավ, ինչ ա տեղի ունեցել, ինչի ա տեղի ունեցել, էլի ամբողջ Սփյուռքը եւ Հայաստանի մի մասը փետը առավ ընկավ իմ հետևից։ Դե ես ուրացողը, էսա եւ այլն, պարզ բան եմ անում։ Ասում եմ, երբ որ մենք հայտնվել ենք, մենք գիտեք, նման ենք մի սուբյեկտի, որը հայտնվել է մայրուղու վրա ու իրան անդադ վրաերթ են ենթարկում։ Վերակենում էլի ավտոյի տակ կանգնում, վերակենում էլի ավտոյի տակ կանգնում, վերակենում ու ինքը չի հասկանում ինչի է անդադ ավտոյի տակ ընկնում, որովհետև ինքը չգիտի երթևեկության կանոնները, ինքը չի կարող կարդալ ճանապարհային նշանները, ինքը չգիտի, որ ինքը այդտեղ չի կարող գտնվել, որովհետև այդտեղ գտնվելը 95 եւ ավել տոկոս հավանականություն է ստեղծում, որ ինքը մեքենայի տակ կընկնի, որովհետև այդտեղ կանգնողը անկախ ան ոչ թե դիմացի մեքենան գազան է, այլ ինքը ընկնելու է այդ ավտոյի տակ, հասկանում եք։ Սրա մասին է խոսքը։ Խնդրում եմ, եկեք դուրս գանք այդ բանից։ Հայաստանի վարչապետը աշխարհի բոլոր հայերի պատասխանատուն չի։ Եվ ես այս համայնքային հանդիպումները անում եմ, որ ասեմ, ժողովուրդ, իմ վրա հույս չդնեք։ Դուք ձեր համայնքներում ձեր խնդիրները լուծեք։ Իսկ գազանի մասին ձեր ասածը, ինձ մի անեկդոտ, ես հույս ունեմ, ես իմ խոսալու ձևը շատ անլուրջ չի թվա, բայց մի հատ անեկդոտ կա, որը ձեր հարցի շատ ճշգրիտ պատասխանն է։ Բանը, քնարական հերոսը գնում է, որ ջուր խմի։ Տենում է վիշապը ջրի վրա նստած է։ Գիտեք այդ լեգենդը, որ վիշապը ջրի վրա նստել է, ու հենց մոտենում է, տենում է վիշապը իր գլխով այդ ջրի մոտ նստած է, թուրը հանում է, սկսում է կռվել, այս վիշապի մի գլուխ կտրում է, հետո էլի այս վիշապ բնականաբար գազանը արձագանքում է, բայց հերոսը, քանի որ շատ ուժեղ հերոս է, բռնում է այս վիշապի երկրորդ գլուխն է կտրում, մեկ էլ այս երրորդ գլուխն ասում է, մի րոպե հլը, ինչ ես ուզում, ինչ ես կտրում գլուխս, ասում է, ուզում եմ ջուր խմեմ, ասում է, խմի։ Ով, հիմա դե ինձ որ այս բանի հայության այս բանը մեր բոլորիս, վայ նրանց նպատակը Թուրանն է։ Ինչ են ուզում իրանք։ Ուզում են Հայաստանի տարածքով գնան գա, թող գնան գա, անիկ, վատ ա դա։ Վատ ա դա, մենք ենք առաջարկում, մենք ենք այս նախագծով, ասում ենք, իրանց էլ ենք ասում։ Ասում ենք, ինչ եք ուզում։ Ասում են, ուզում ենք գնանք բան, արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ, ասում ենք, գնացեք։ Ինչու՞մն է պրոբլեմը։ Իսկ ինչի՞ պետք է չգնան։ Պատկերացնում եք, 21-րդ դարում երկիր, դուք կարող եք այսօր ցույց տալ զարգացած որևէ երկիր, որի սահմանները փակ են։ Ես առաջարկում եմ, եկեք չմտնենք, ով փակեց, ինչի փակեց, չէ մենք չենք փակել, իրանք են փակել, չէ իրանք չեն փակել, մենք ենք փակել, չէ իրանք են մեղ։ Ես դրա համար եմ ասում։ Ասում եմ, երբ որ մենք կառուցում ենք հարաբերություններ զրոյից, դա ուրիշ խո։ Հիմա որ մենք գնանք սկսենք պարզաբանել, ով է մեղավոր, որ փակ է, մենք երբեք դուրս չենք գա այդ խոսակցությունից։ Մենք այսօր ասում ենք, ժողովուրդ ջան, ինչ ա ուզում եք գնաք, մենք էլ ենք ուզում գնանք։ Մենք էլ ենք, եկեք, եկեք, եկեք բացենք սահմանները։ Եկեք բացենք Թուրանը։ Հա, բայց կներեք, որ մենք Հայաստանի Հանրապետությունը ուզում ենք զարգացնենք։ Պատկերացնում եք, Թուրքիայում քաղաքական շրջանակներ ունեն, ասեն հələ սրանց տեսեք։ Սրանք ուզում են Հայաստանի Հանրապետությունը զարգացած բարեկեցիկ պետություն լինի։ Է, մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետությունը զարգացնենք, իրանք էլ ունեն, մենք էլ կներեք, մենք էլ օրենք ենք ընդունել Հայաստանի Հանրապետությանը Եվրամիությանն անդամագրվելու գործընթաց սկսելու մասին։ Իրանք էլ, Թուրքիան էլ որոշակի ուզում է տնտեսական ակտիվ կապեր, այսինքն կապեր ունի եւ զարգանում են այդ կապերը, այդ թվում Կենտրոնական Ասիայի հետ, Չինաստանի հետ, ուզում է ավելի շատ հաղորդակցության ճանապարհներ ունենա։ Ի՞նչն է անտրամաբանական։ Մենք այդ ամեն ինչին մի հատ վերնագինը դնում ենք Թուրան ու վերջ գնաց, վայ, վայ, ուզում են Թուրան, ժողովուրդ ջան։ Մարդիկ Եկեք մենք էլ ապրենք։ Եկել ուրիշներին էլ մեր չափով, մենք չէ որ պիտի որոշենք, բայց մեր չափով ուրիշներին էլ հնարավորություն տանք իրանք էլ ապրեն։ Ես ասել եմ, մենք ասել ենք Զանգեզուրի միջանցք չի լինելու, լինելու է խաղաղության խաչմերուկ, դա ինչ է նշանակում, որ փոխադարձ հարգանքի, փոխադարձ իրավազորության, ինքնիշխանության, ճանաչման հիման վրա եւ նաեւ որոշակի, տեսեք, այսօր երկրները ընդհակառակը ամեն ինչ անում են, որ բեռնափոխադրումները իրանց տարածքով տեղի ունենան։ Մենք ասում ենք, եկեք փակենք, հանկարծ ոչ մեկ մեր տարածքով չանցնի։ Դեն չի լինում։ Բա ինչի համար ենք պետություն ստեղծել։